Իմ հայրիկ ու եղբայրը գինեգործներ են, կպատնում են ոնց են սանքում գինեները։ Կան սանքեր, պատկերացնում են, խմորա սանքեր, հիմա նաև, որ ճմռում ենք լսնում ենք սրան մեջ, խաղովի սոգնա մեջ իքը շաքարի սենց կտորներ կա, ման է, դու չեք տեսնում, հիմ էդ խմորա սունքը, այսյուս լողանալով բակտերիայի նմանայի, սենց լողանալով գարս ասում այդ, ասում այդ, շաքար, ուտ եմ, ինքը շոտ ա սիրում շաքար, ես ես շաքարը ուտում ա, պուկի կանում ու ալկոհոլ արում, դարնում ա գինի, այ ապրես, նե իտեքս խմորասում կա, ասենք նայմա, ոյ ասմա շաքար, շաքար ուտում ա, ոյ մի ատել շաքար, շաքարդում ասմա մի ոպ է, մենք կիչ ենք, պետք ա մենք շատանա, դե ամուստան մեն երեխաներ ունենում, լիքը ուրիշ խմորասնքեր են առաջանում, ու լրիվ շաքարը ուտեն ես գինում, պետք ա գինում մեջ ընդհանրապես շաքար չմնա, լրիվ շաքարը այդ խմորասնքերի մասաց ուտում են, ու դարձնում են գինի, պատկերացեցիք երեխաներ։ Ինչու շաքար չմնա։ Շաքարը իրանք շաք, դուք հաց եք ուտում, չէ, կաթ եք խմում, թթվասեր եք ուտում, իրանք էլ մենակ շաքար են ուտում։ Բայց մենք էլ ենք շաքար ուտում։ Հա, բայց իրանք մենակ շաքար են ուտում։ Դե, սա գիտեք ինչի համար, որ ուզում են, էլի որ ես և իմ եղբայրները, Արեգի Հովաները, գալիս են, որպեսզի փորձենք տեսնել գինին ոնց է եղել, ոնց չի եղել, նայ։ Սա ասենք վերցնում ես, հանում ես, տեսնում ես գինին։ Տեսնում ենք վարժակի մեջ, ու փորձում ենք, թե չէ, ոնց էլ ես գինի վերցնենք, ոնց էլ չի բացի դրում ենք մտնել։ Նա ոչ չէ։ Նայ, ու շատի նայ։ Նայ, որ սա փակում ենք, նայ, ու եկեք մոտի։ Մեկ խցանել եք, մեկ ինչքան փոքրացավ խցանը։ Տեսնու՞մ եք, մեկ ինչքան դարձավ։ Մեկ։ Մեկ ինչքան փոքր, նա ուզում եք նորից ծուստեմ, մեկ։ Մեկ մեծալ, սխում ես, նա ինչքան փոքրացավ։ Հետո նա ինչ ենք անում, ենքում։ Ենքում։ Հոպ, պակեցինք։ Հուրա։ Խցանը մեջ շնամ։ Ոչ դուրս է գալիս, ոչ էլ թափվում է, հատուկ խցանը բացած բանը։ Հիմա խցանը դրեցինք հետո, ի՞նչ պետք կանենք, որ գինին լինի։ Ո՞վ կար ասի։ Բավական էլ բացեն։ Պիտի խաղողը ծազմեն։ Չէ, գինին հիմա լցնենք շշի մեջ։ Արդեն ճզմել է։ Հիմա պետք է իր վրա ի՞նչ կպցնենք։ Փոքր, պիտա։ Ապրես։ Այո, հիմա նայեք։ Նայեք, պիտակը կպցնում ենք, նայեք, սենց ենք անում ենք, օգնում ենք, ուշադիր, նայեք, այս գծերը ինչու համար է քաշած, որպեսզի ուղիղ լինի, նայեք. Սենց դնում ենք, սենց ենք, դու ես անեմ, ես անեմ, ես անեմ, բայց, ատես, հիմա, նայք արդեն պիտակ ունի ինքը, մենք մեր ընտանիքը, Արեգը, Մաչանյան ընտանիքը, սպասեք պատմեմ, եկել է Վան քաղաքից, Վան քաղաքում եղել է Ալուրյա գյուղ, մենք այդ գյուղից ենք, դրա համար մեր գինու անունը դրել ենք Ալուրյա, տեսնում եք ինչ կարևոր է, պետք է բոլորը ձեր ընտանիքներին այդպես սիրեք, ամեն մեկը ձեր ընտանիքի ազգանունը, քաղաքի անունը, գյուղի անունը հիշեք, որ միշտ օգտագործեք, շատ կարևոր է, պայմանավորեցինք։ Ես, այո, ես որ գինի սարքերը։